Տիկին Վարդանյան, արդեն հայտնի է, որ նախագահը ստորագրել է կանոնակարգը, նաև ընդդիմությունը Սրբազանի գլխավորությամբ հայտարարել է, որ գալիս են ակցիան այն նպատակով է, որպեսզի խոչընդոտեն, հաճ թողնեն նախագահը ստորագրի, բայց մինչ այդ արդեն հայտ է, որ նախագահը արդեն իր գործը արել է, ստորագրել է. Ինչ է տալու այս ակցիան, որն է նպատակը ստորագրումից հետո այստեղ հավաքվել։ Սրբազան շարժման ակցիան է, երևի կկարծում եմ ակցիայի նպատակի մասին կխոսեն։ Ես որպես պատգամավոր այստեղ եմ, որտեղ մենք տեսել ենք, որ մարդիկ մեկ կլինի մի հոգի ակցիանով, կլինի հինգ հոգի ակցիանով, եթե չլինում, օրինակ լրատվականների ներկայացուցիչները չեն լինում, եթե չեն լինում պատգամավորները, միաս նկատմամբ կարող են կիրառվել ամենատարբեր տեսակ ապօրինությունները ու բռնությունները, դրա համար այս շրջանում մենք աշխատում ենք բոլոր ակցիաներին հայտարարված ներկա գտնվել, դրանով աջակցելով բողոք արտահայտող մեր քաղաքացիներին։ Ինչ վերաբերում է արդեն ակցիայի բովանդակության, այո, ակցիա նշանակված եղել ու գերարակ արագությամբ ստորագրվել է կարևոր փաստաթուղթ, ոչ ոք կարծում չէ, այնքան միամիտ չէր, որ կարծեր, որ Վագն Խաչատրյանը չի ստորագրի այդ փաստաթուղթը։ Խնդիրը, կարծում եմ, որ մեզ պիտի անհանգստացնի, ինչու ես ամեն ինչ այսքան արագ տեղի ունենում։ Օրինակ, այս ստորագրությունը եւ Իլհամ Ալիևի կապ ունեն երեք Կազանում Փաշինյան Ալիևը ջերմ խոսակցության հետ։ Ես վստահ եմ, որ առաջնություն ունենի, բայց այդտեղ հարցի առաջանում էլ ինչ են պայմանավորվել, որովհետեւ այդ ամեն պայմանավորվածության ժամանակ մենք նոր դա մեր համար նշանակում է նոր զիջում։ Դա պես սրանք են կարևոր հարցերը, իսկ ակցիան միջոց է կարևոր հարցերի վրա ուշադրություն հրավիրելու, որը ես միայն կարող եմ ողջունել քաղաքացիները, որ անում են։ Գիտեք, խնդիրը ինչի՞, որ քաղաքացիները ռեակցիան անում։ Խնդիրը այն է, որ այս ակցիաները պիտի ավելի շատ լինեն ու ավելի կարողանանք այնպես անել, որ մարդը շատ լինեն։ Եվ Տիկին Վարդանյան, ես Ադրբեջանի քայլը, որ նախագահը իրենց ստորագրեց, հա, սա արդյոք ցույց է տալիս Ադրբեջանի անկեղծ մտադրությունը ցեզ, որ պատրաստ են սահմանագծումը սկսել, թե պարզապես ձևական քայլ է։ Չի կարող Ադրբեջանը անկեղծ ցանկություն ունենալ սահմանագծման եւ սահմանազատման, եթե այդպես լինի, մենք ուղղակի կտեսնենք, որ մեր օկուպացված տարածքներից նրանք ուղղակի դուրս են գալիս, այսինքն առաջի քայլը այդ օկուպացված տարածքից դուրս գալն է, եթե ուզում ենք իրական սահմանագծում եւ սահմանազատում, ոչ թե ուժի սպառնալիքով իրականացում գործընթացի։ Ադրբեջանը ստացել է ինչ պետք է, որևէ ձեւով չի կաշկանդել իր հետագա գործընթացի համար, եւ բնականաբար հիմա ապա կառուցողական կողմ չի լինելու չստորագրելով դա կամ իրեն, այսինքն որևէ ձեւով չի սահմանափակվում, սա փաստաթուղթը ոչնչի մասին, որտեղ ուղղակի ֆիքսվում է, որ որտեղ ուզենա Ադրբեջանը իր ցանկացած ինչու կարող իրականացնել սահմանազատում ու եւ սահմանագծում, ինչու չի ստորագրել դա, ինչու պետք է չստորագրել, որևէ բանկա, որ սանով Ադրբեջանը պարտավորվում, օրինակ կա, ես հարցնում եմ, չէ՞ երկրորդ հարցը պատասխանը, հարցնում եմ, ջերմուկից երբ են դուրս գալու, չկա որևէ պարտավորություն ստացվում, այդ դեպքում բնականաբար ստացել է ինչ ուզում է, ֆիքսում է հիմա դա։